Ողջույններ, Մայրի Վաղճիկ խոհանոցից. Hello and welcome back to Lily's Everyday. Today we have another episode of Mom and Daughter in the Kitchen. Այսօր մենք պատրաստելու ենք ակրոշկա. Today we're gonna Պահանջվի վարունգ, սամիկ, կանաչ սող, մածուն, աղ, ինչպես նաև ջուր. We're going to be needing cucumbers, dill, green onions, salt, and yogurt. Քանակությունը կապ ունի, թե ինչ քանակությամբ եք ուզում պատրաստել. Եթե շատ եք պատրաստելու, ուրեմն կրկնակի չափը վերցրեք. Եթե այս չափը, սա հերիք է մոտավորապես 2-3 հոգու համար. The portion we're making is enough for about 2 to 3 people. You can adjust the ingredients based off of the portion you wish to make. Վարունգը կտրտելու ենք մանր-մանր. Ես վարունգի մեծ մասը բռնել եմ 3 մասի եմ կտրտել. Հիմա ձողիկների նման ենք կտրելու, այսպես. Եվ հետո մանրացնելու ենք. We're going to chop the cucumbers in a fine dice. Մենք կտրտեցինք սոխը, վարունգը և սամիկը. Մանր-մանր. We chopped the ingredients, the cucumbers, green onions, and the dill finely. Now we're going to go ahead and make the base. Ավելացնում ենք աղ, I'm going to add some salt to taste խառնում ենք. and give it a good mix. Հիմա սրան մենք կավելացնենք մածունը. Now we're going to go ahead and add the yogurt. Ըստ ճաշակի, եթե թանձր եք սիրում, շատ մածուն ավելացրեք, եթե թանձր չեք սիրում, ապա քիչ ավելացրեք. And this also depends on how thick or thin you like the yogurt base to be. We like it fairly in the medium stage where it's not too liquidy or it's not too thick. And then we're going to add some water to the mixture. Հիմա սրան կավելացնենք մի քիչ ջուր. Կտեսնենք խտությունը. We're going to add the water slowly to the mixture to see how thick and it's going to be. Մենք սիրում ենք, երբ որ ակրոշկան լինում է ավելի ոչ թանձր, ջրալի. And this is a very refreshing soup to eat. It's called cold Armenian soup, cucumber soup, usually that we eat in Armenia for extra refreshment. Փաստորեն այսքանին ես ավելացրեցի 200 մգ ջուր. Հիմա կդնենք սառնարանը, որ ավելի սառի, որտեղ ակրոշկան ավելի հաճելի է, երբ այն սառն է. Once it is mixed and you have the thickness and the consistency that you desire, it is best to refrigerate this so that it has the refreshing effect. Մեր ակրոշկան պատրաստ է. It is now ready. Եվ ահա, մեր ակրոշկան պատրաստ է։ Նա շատ թարմացնող է, հատկապես շոգորերին եւ հովացնող է, փորձեք կտեսնեք, ձեր դուրը շատ է գալու։ And here we have our cucumber cold soup. I hope you guys try this recipe at home and see how refreshing it is, especially during the summertime. If you make it slightly thicker, you can also make it into a dip for vegetables and or pita bread. Thank you all for watching. Hope to see you back soon.